Նախքան Յուտինանցնելը կխնդրեմ բաժանորթագրվել մեր ալիքին։ Ծանր ու վճռական մարտեր են Շուշիի համար։ Արծրուն Հովանեսյան Armenpress.am-ը գրում է. Շուշիի քաղաքի մերձակայքում ծանր ու վճռական մարտեր են Բերդի քաղաքի համար։ Armenpress-ի հաղորդումամս այս մասին հայտնել է ՀՀ Պաշտպանության նախարարության ներկայացուci Արծրուն Հովանեսյանը։ Ծանր ու վճռական մարտեր են Շուշիի համար։ Հաղթanak մեր հերոսներին Armenpress-ի հաղորդումամ դժել է Հովանեսյանը։ Արցախի ՊԲ հաղորդագրության համաձայն նոեմբերի 7-ին եւ լույս 8-ի գիշերը փոփոխական ինտենսիվությամբ մարտերը շարունակվել են ճակատային գծի բոլոր ուղություններում։ Արավել համար գործողություններ են ծավալվել Շուշի մերձակայքում եւ հարավարևելյան հատվածում։ ՊԲ-ի ստորաբաժանումները ծշնամուն հարցրել են Տիրախային հարվածներ, հետ մղելով առաջխաղացման բազմակի փորձեր։ Տարբեր ուղություններում ծավալված մարտերի ընթացքում ոչնչացվել է ծշնամու Մեծաթիվ կենթանի ուժ, 4 տանկ 20 միավոր ալզրահատեխնիկա, 11 միավոր ավտո տեխնիկա 2ԱԹՍ Մարտական գործողությունների զուգահեռ հակառակորդի հերթիրահրետանային համակարգով تیرախավորել են այդ Մայրա քահակ Ստեփանակերտը եւ Շուշին վնասվել են քահակաթիական ենթակառուցվածքներ Լուսադեմին դիտարկվել են հակառակորդի տեխնիկայի եւ անսնակազմի կൂട്ടակումներ ճակատային գծի հարա վարևելյան եւ հյուսիսարևելյան հատվածներում բանակային ստորաբաժանումները վերահսկում են օպերատիվ մարտավարական իրադրությունը եւ քայլերին ձեռնարկում քրական խոցման ուղությամբ Պուտին ու Էրդողանը քննարկել են լեռնային Ղարաբաղում ծiroղ իրավիճակը։ Henaran.am-ը գրում է. Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց է ունեցել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայպ Էրդողանի հետ, որի ընթացքում քննարկվել են Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակը։ Այս մասին հայտնում է Ռուսաստանի դաշնության նախագահի պաշտոնական կայքը։ Հանգամանալից քննարկվել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գտում տիրող իրավիճակը։ Ռուսաստանի նախագահը турգործընկերոջը տեղեկացրել է Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հետ ունեցած հեռախոսազրույցերի մասին։ Քննարկումները կենտրոնացած են եղել ռազմ դատարեцներով եւ քաղաքական դիվանագիտական ճանապարհով ղեկավարման ուղիների woronman վրա ասված է հաղորդագրության մեջ կողմերը վերահաստատել են պատրաստակամությունը փող կորցակցել հակամարտության խաղախ կարկավորման հասնելու նպատակով